իր հարցը, եւ ինչ հասկանում եմ, բավական այդ ուղղը դուալը մարմնի։ Եվ այ առաջի նախագահի դեպլացով առաջադրել չառաջադրելու հարցը։ Նաեւ ինչ մենք ասում ենք եւ ֆրակցիայի հայտարարության մեջ ասում եմ, բավական հիմնավորված է։ Իրենք առաջադրել են մի մարդու, որ ուղղակի սահմանադրությամբ սահմանված որակներին չի համապատասխանում։ Սահմանությունը հստակ ասում է, անաչար ազգային և անաչար մարդու մասին է խոսքը, ազգային շարերով առաջնակցելու չի համապատասխանում։ Կարող ենք մենք առաջադրել մեկին օգտագործելու համար այդ բանը։ Բայց ես էլ եմ հանգստացած, որ պետք չէ դա անել, որովհետև դա դեմոկրատիան է եւ չեմ կարծում, որ մենք պետք է այդ դեմոկրատիան այդ դեմոկրատիան ժամանակ դեկորացիա է դեր։ Բայց նմանատիպ ներողություն բոլորը այսօր են նույնը դրվում է անիմաստ։ Չէ, չէ, ոչ, ոչ։ Այն մյուս պաշտոնները, որոնք որ քնչեցրեցի, կա մոտի բանաձև եւ այդ բանաձևով այդ պաշտոնները հասնում են ընդդիմության, այլ համանալության։ Այստեղ միջև մենք պետք է մտնեինք մի պրոցեսի մեջ, որտեղ հաջողությունը չի երևում, ուղղակի հնարավոր չի, որտեղ արդեն նույնիսկ կառավարության ինստիտուտը վարչապետը շնորհավորում է իրենց տեղացում։ Բայց այստեղ ես ունեմ ուրիշ առաջարկ, ես պատրաստ եմ այդ առաջարկը համարայնացնել այս մարդուի ասուլիսի ժամանակ։ Եթե մենք ուզում ենք իսկապես ունենալ անաչար և ազգային նախագահ, լավագույն տարբերակը կլիներ այս պահին, երբ մեր ազգը վերածված է, երբ որ ուղղակի մարդ է պետք, որը կարողանա ինչ որտեղ կամուջ ներք ընտրել, եւ փորձել միավորել մեր ազգին, պետք է փորձի նաեւ մեր վտանգված ինքնությունը ինչ որտեղ պահպանել, լավագույն տարբերակը հայ առաքելական ինքերուսու որևէ հարգանք վայելով սրբազանը։ Հենց այս օրհասական պահին նման թեկնածու կլիներ լավագույն։ Եվ այսի մարդիկ կար և հարգան պայլող իսկապես ազգային շարերով առաջնորդում։ Համար եք սա առաջարկ։ Եվ այդ առաջարկի շուրջ այո կարել է պայմանավորվել։ Եթե իսկապես հայր առաջարկան եկեղեցին այս պահի, ստեղ կրնի երկու հանգամանք, և մարդ, և ազգային ինստիտուտ։ Հարցում է դարդիր առաջարկ է, եվ իմ մոտեցքում ոտ սա է, եթե այդպիսի առաջարկ լիներ, իրեն մոնե փորձեին ոչ թե հակից մեկ որ շուտ դիմում տված դուրս եկած մարդու առաջարկ է, այլ նման կարգի մի մարդ կտների, այո կարելի դրա շուտ մանացել, բայց այն գլխից այնպիսի կարելի արվել, որ տեղ չի մնացել ընդհանրապես խոսալու և կրկնեմ այլ դեմոկրատիան դեկորացիա ծառայելու ցանկություն ունի։ Ես քանի չեմ բաժանում։ Հիմա հաստաժողի մասին, հա՞։ Այդ մենք իդեպ առաջին սովորյա պատերազմի համագամանքները ուսումնասիրելու հանդիրը եղել ունել նախնդարական ծրագրով։ Մեկ ուղղակի առաջին մենք բարձրաձայնել նրա անհրաժեշտությունը։ Բայց երբեք չենք մտածել, որ դա կարող լինի այս հանձնաժողովի շրջանակում։ Եվ մենք առաջարկ ենք տալու մոտակայորերին, թե ինչպես ենք մենք տեսնում պատերազմի դիտվանքների ուսումնասիրման
հանձնաժողովի ձևաչափ։ Այո, պետք է լինելու ուրեմն նախաձեռնություն, բայց այն հարցը, որ պետք է սրանք հիմա նպատակը ինչ է։ Միա, մենք ինքներս մեզ հարց տանք, այդ հանձնաժողովի ստեղծման նպատակը ինչն է։ Ես ենթադրում եմ, որ եթե դա փորձարանը սկսեմ դրանք զբաղվել, ուրեմն հանրային վստահությունը դերակատարելու համար մի հարցի նկատմամբ, որտեղ ծայրահեղ վերառացված մոտեցումները այսօր ենթադրում եմ։ Այս ֆորմատ, այս խնդիրը լուծում է, թե չի լուծում։ Երբ է չի լուծում։ Ուղղակի չի լուծում։ Այն, ինչի համար սա ուզում են ստեղծել, չի լուծում։ Հետո ասելու եմ պետական գաղտնիքը, ընդամենը տասնքանի ոգի մարդ կարող են այդ հանձնաժողովի շրջանակներում ծանոթանալ ինչ-որ փաստաթղթերի հետ, հարցադրումներ անել ինչ-որ մարդկանց և այդ ամենը մնալու է 11 թե 12 հոգու մեջ։ Ու վերջ, ինչ հարց ենք մենք ուզում սրանք։ Ես եւ կենցաղային ես մի շատ պարզ օրինակ բերեմ, պատկերացրել եք ինչ որ մի շենք խեփալվել և պայչենքի բնակիչների մի մասը մնացել է վատակների տակ։ Ստեղծվում է հանձնաժողով ուսումնասիրելու համար, թե ինչի այդ շենքը բողոքվեց։ Եվ հանձնաժողովի նախագահը նշանակվում շենքի ճարտարապետը և իր տեղակալը շենքի շինարարը։ Մոտավորապես այսպիսի բան է կատարվում այս հանձնաժողովի հետ։ Հիմա մեզ ասում են, դուք եկեք, հարցադրումներ արեք, հարցեր տվեք, պահանջեք, եկան հարցեր տվեցին, պահանջեցին, հետո դուրս են գալու, խոսակ բան չունեն, ասելու են պետական գաղտնիք։ Դու գալիս ես, մտնում ես այդ պրոցեսի մեջ, ինքնա բավարարված դուրս ես գալիս և սրանով ամեն ինչ ավարտվում։ Այսպիսի մոտեցումով մենք չենք լուծում ոչ մի հարց, ոչ բացահայտելու իրականությունը, ոչ է հանգստություն ենք հասնելու կա ինչ-որ տեղ պարատելու ենք այն հասկացները, որը կա հանգային դաշտում։ Ոչ ինչ չենք լուծելու։ Եվ ևս այդ պատրոնին մասնակցելու այս ձևաչափով մենք չենք ցանկանում։ Բայց մենք ալտերնատիվ ենք առաջարկելու ասած։ Եվ մոտակավորին դուք դա տեսնեք։ Եվ ի վիճակի եք լինելու համեմատել մեր առաջարկը և այդ ինչ ուզում են անել հիմա փորձառությունը։ Սա է։ Հայտարարություն։